գլխավոր դատախազի մամլոք հարդուղարը անդրադարձավ նաև շրջան արվող մեկ այլ խոսակցության։ Ձերբերված ապացույցներով մենք կարող ենք վստահաբար ասել, որ մարտի 1-ի եւ լույս 2-ի գիշերը Հանրապետության իրավապահ մարմինների կողմից հասարակական կարգը վերականգնելու եւ սահմանադրական կարգը պահպանելու համար ձեռնարկված միջոցառումների ընթացքում ցուցարարների ուղղությամբ որևէ կրակոց չի արձակվել, հրազեն իրավապահ մարմինների կողմից չի օգտագործվել։ Որևէ կրակոց չի արձակվել։ Հրազեն իրավապահ մարմինների կողմից չի օգտագործվել։ Հրազեն իրավապահ մարմինների կողմից չի օգտագործվել։